Բարի երեկո, հարցազրույցի տաղավարում այսօր իմ հյուրը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի պաշտպան Ամրամ Մակինյանն է։ Բարձր սպան Մակինյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր տեղի ունեցավ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գործով առաջին դատական նիստը հանրության շրջանում, այս գործը առավել հայտնի է դիզվառելիքի գործ։ Նախագահ Սերժ Սարգսյանը մեղադրվում է դիզվառելիքի սուբսիդավորման գործում իր լիազորությունները օգտագործել վատնում կատարելու, կազմակերպելու մեջ։ Նիստից անմիջապես հետո դուք հայտարարեցիք, որ քաղաքական հետապնդում է իրականացվում երրորդ նախագահի նկատմամբ, բացարկի միջնորդություն եք ներկայացրել մեղադրող դատախազին, որոշումը կհրապարակվի վաղը։ Պարոն Մակինյան, տպավորություն էր, որ լարվածություն կա դատավորի նաև մեղադրող դատախազի մոտ, ինչպես կամփոփեք առաջին նիստը, մատնացույց, իմ մատնացույց առած այս դիտարկումների համատեքստում, խնդրեմ։ Տեսեք, եթե դուք դիտարկում եք, որ լարվածություն կար դատախազի մոտ, կարող եմ ես այսպես նայել հարցին ու փորձել մեկնաբանել, եթե ընդունենք, որ այդպիսին իրականում կա, ինչից կարող է լինել։ Դատախազը ես տեղյակ եմ, որ պրոֆեսիոնալ իրավաբան է, և համոզված եմ, որ պրոֆեսիոնալ իրավաբանը կարող է ամբողջ ծավալով, և համոզված եմ, որ դատախազն էլ գիտակցում է, որ գործը ընդհանրապես չի պարունակում այն ապացույցները, որ օրենքով սահմանված կարգով պետք է հավաքված լինեին։ Եթե այդպիսի տպավորություն է, որ դատախազի մոտ լարվածություն կա, ես կարծում եմ, որ դա կարող է պատճառ լինել դատախազի լարվածության համար։ Գուցե նաև, որ հանրապետության նախագահ է իր առջև նստած ըստեղության, մեղադրում է երրորդ նախագահի։ Լսեք, իմ ասածը առաջին հարց մեղադրել, պետք է ընդհանրապես քրեական դատավարական պրոցեսները կատարվեն քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Եթե մեղադրանքի կողմը համոզված է, որ իրականում գործը, որ ներկայացվել է, բերվել է դատարան, այնտենց անհերքելի ապացույցներ կան, չեմ կարծում, որ այդ լարվածությունը կարող է լինել։ Իհարկե, ես կիսում եմ ձեր կարծիքը, որ հանրապետության երրորդ նախագահը դատանի դահլիճում իր գտնվելը արդեն իսկ կարող է նաև առաջացնել այդ լարվածությունը երկրորդ մասով, բայց ես ավելի շատ հակված կլինեմ, եթե այդպես է իհարկե, առաջի իմ դիտարկումը հավանական համարելու։ Եվ ինչու բացարք ներկայացրեցիք, պաստոն, իհարկե դուք ներկայացրեցիք ձեր նկատառումները, այդուհանդերձ դուք պնդում եք, որ դատախազը, մեղադրող դատախազը կաշկանդվածություն ունի, անաչառ չէ եւ այլն եւ այլն, խնդրեմ։ Կաշկանդվածություն չի ասի, անաչառության մասով մենք մեր դիտարկումներ ունենք, մենք դատական նիստի ընթացքում շատ մանրամասն այդ մասին խոսանք, ես մի քանի նախադասությամբ ուղղակի դեկտեմբերի 20-ին հսկող դատախազը փոխվել է։ Այո, 2019 թվականի մամուլում հրապարակումներ եղան, որ դատախազները հրաժարվում են Սերժ Սարգսյանի գործով մեղադրանքը պաշտպանելուց, քանի որ հասկանում են, որ մեղադրանքը այն չէ, որ պետք է նախատեսված լինի քրեական դատավորության օրենսգրքով, այսինքն նաև մամուլում հրապարակում եղավ, որ ցուցումներ են գրավոր պահանջում։ Եվ գործը հսկող դատախազը դիմում ներկայացրեց ազատվելու համար աշխատանքից և ազատվեց, ինչևէ։ Հիմա դրանից հետո և դրանից առաջ էլ խախտումները, պարոն Սարգսյանի իրավունքների խախտումները այնքան աղաղակող էին, և մենք անընդհատ բողոքներով և միջնորդություններով վարորդ իրականացնող մարմնի ուշադրությունն էինք հրավիրում այդ հանգամանքի վրա, և այդ խախտումները դատախազը չի կարող չտեսնել կամ տեսած չլինել։ Եթե դատախազը լինելով պրոֆեսիոնալ իրավաբան թույլ է տալիս, որ քնիչ այդ խախտումները կատարի առաջին, դրանից հետո, երբ որ իր ուշադրությունն են հրավիրում համապատասխան բողոքներով, չի կանխում խախտումը և չի վերացնում, սա այլ բանի մասին չի խոսում, քան դատախազի ոչ անաչառ լինելու մասին։ Դա մեր դիտարկումն է, մենք այդ մասին դատարանում խոսեցինք։ Ես համոզված եմ, որ դուք տեղյակ եք, հակապաստակներ բերեցիք մեղադրող դատախազը, շարունակեմ միտքս, հիմա ես համոզված եմ, որ դուք տեսաք, որ մենք խնդրեցինք նաև դատախազը որպես վերադաս պարզաբանի ու հստակ պարզաբանի, թե ինչն է եղել պատճառը, որ հսկող դատախազը, որի սկզբանը 2019-ի ապրիլից մինչև դեկտեմբեր, տեսեք ինչ ժամանակահատված է, հսկողությունը իրականացրել այդ գործի օրինականության նկատմամբ, ազատվել է աշխատանքից։ Շատ հեշտ է ասել, գիտեք ինչ, շատ անձնական պատճառներ ու փորձել վերջակետ դնել, բայց ես դրան ի հակառակ
միշտորդեցի, որ քանի որ հանրային շահ աստեղ գիրակ շրում է, քանի որ մենք ողջ ամտորեն կասկացում ենք և մեր համոզմունք ունենք և հանրությունն էլ ունի համոզմունք, որ այստեղ մի բան այն չէ, հանրային և մասնավոր շահերի հավասարակշռության տեսանկյունից ճիշտ կլինի, որ եթե անձնական են իրականում պատճառները, դատական նիստը այդ մասով, միայն այդ մասով, ասենք այդ 5 րոպեն կամ 10 րոպեն դրամփակ անցկացվի, ներկայացվեն այդ պատճառները, պատճառ գնահատվեն դատավորության մասնակիցների կողմից և անցնեն առաջ, եթե իրականում այդ պատճառները կան։ Ես համոզված եմ, որ չկան պատճառներ, ես համոզված եմ և արժանավատ եմ համարում ամոլի այդ հրապարակումը, որ ուղղակի հսկող դատախազը չի ցանկացել այս պրոցեսին մասնակից դառնալ։ Հսկող դատախազը շատ լավ հասկացել է, որ այս քրեական գործը չի կարող ավարտվել մեղադրական դատավճրով։ Հսկող դատախազը հասկացել է շատ լավ, որ այնուամենայնիվ մի օր ընդհանրապես արդարությունը վերականգնվելու է այս գործով ու ամեն ինչ իր տեղն է ընկնելու։ Հսկող դատախազը փորձել է իրեն հեռու պահել այս պրոցեսներից, որը եւ արել է։ Դուք միայն մամուլի հրապարակման վրա եք հիմնվում, որովհետեւ մեղադրող դատախազը Արսեն Մարտիրոսյանն ասաց, որ դուք մամուլի հրապարակման վրա հիմնվելով դա որպես փաստ եք ներկայացնում։ Ես դատարանում էլ նշեցի, որ մեղադրող դատախազը փոխեց իմ խոսքը, ես փաստ չներկայացրեցի, ես ներկայացրեցի փաստ որպես մամուլի հրապարակում, որը մեր մոտ համեմված և համակցության մեջ գործով փաստական և իրավական վիճակի առավել քան բերում է մեզ այն համոզման, որ մամուլի հրապարակումը ճիշտ է, որովհետև գիտեք ինչ, ասենք չի կարելի մեղադրող դատախազը ինչ ասում, ասում է, որ դուք բողոքարկել եք գույքի վրա կալանք դնելու որոշումը այն դեպքում, երբ որ ասում եք մենք չենք ստացել։ Հիմա դատարանում ուղղակի արդեն նիստը ավարտվում էր, դատարանը պետք է խորհրդակցական սենյակ հեռանալ որոշում կայացնելու, այդ մասին ես չխոսեցի։ Մենք զանգվածային լրատվության միջոցներից ենք իմացել այդ մասին, այո, իմացել ենք։ Իսկ քրեակ, այո, ԶԼՄ-ներից ենք մենք իմացել, որ պարոն Սերժ Սարգսյանի գույքի վրա կալանք է դրվել։ Իսկ քրեական դատավորության օրենսգիրքը այդպեսի կարգ չի նախատեսում, որ պաշտպանության կողմը պետք է թերթ կարդա և ուշադիր կարդա, որ տեսնի իր պաշտպանյալի նկատմամբ ինչ արկադրանքի միջոցներ են կիրառվել կամ ինչ գործողություններ են կատարել։ Այո, իմացել ենք։ Ու քրեական գործում կգա քրեական գործի նյութերը հետազոտելու ժամանակը, ես ցույց կտամ, որ ես գրություն եմ գրել քնիչին, ասում հարգելի քնիչ, մենք ԶԼՄ-ներից իմացել ենք, որ այսպիսի բան են ասում, եթե ճիշտ է, խնդրում եմ որոշումը տվեք։ Ու հիմա մեզ փորձում են համոզեն, հա, դատախազը ասած, ասում եմ, գիտեք ինչ, բա դուք իմացել եք, որ բողոքեք բերել, հա, թերթերից ենք իմացել։ Միջդեռ թերթերը ձեզ պետք է իմանալ։ Եթե դատախազի թեման ավարտենք, պարոն Մակինյան, տեսեք, դուք մի կողմից ասում եք, որ սա քաղաքական հետապնդում է, մյուս կողմից ասում եք, նախորդ դատախազը ինչ-ինչ պատճառներից ելնելով հրաժարվել է գործից, այս մեղադրող դատախազ Արսեն Մարտիրոսյանը անկախ չէ, կողմնակալ է եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց եթե գործը ի սկզբանե քաղաքական է, այսինքն եթե քաղաքական հետապնդման տարեր կան այս գործում եւ ամբողջը կառուցվում է քաղաքական հետապնդման համատեքստում, ինչ տարբերություն ով կլինի մեծ հաշվով դատախազը, անելու է այն, ինչ անելու է, այսինքն դուք ինչ ակնկալիքներ ունեք, ինչպիսի դատախազ պետք է լինի, ինչպիսի մեղադրող դատախազ պետք է լինի, որ այս համատեքստում չիրականացնի ըստ էության իր աշխատանքը։ Ես սկզբից սկսեմ, հայերևի քաղաքականի մասով, եթե գործում չկան քրեական հետապնդման համար բավարար ապացույցներ, ու իրականացվում է քրեական հետապնդում ամեն դեպքում, փաթեթավորումն այդպիսինն է, հա, արտաքին կողմն այդպիսինն է, ու դա իրականացվում է այնպիսի անցյալ ունեցող անձի նկատմամբ, ով Սերժ Սարգսյանն է, ու նաև այլ զարգացումների լույսի ներքո, որոնք մասին ես հիմա չէի ցանկանա խոսել, ակնհայտ է, որ դա քաղաքական է։ Դա առաջին։ Երկրորդը, ինչ տարբերություն, որ դատախազը կիրականացնի։ Տարբերություն չկա մեր համար, որ դատախազը կիրականացնի այս քաղաքական հետապնդումը։ Մեր համար մի էական ուղենիշ կա այս գործում, որ դատախազը պետք է գործի օրենքով։ Բայց քաղաքական պատվեր է կատարում, դուք էլ ասացիք։ Որևէ անձ իրավունք չունի պատվեր կատարել, մանավանդ եթե դա վերաբերվում է ընդհանրապես, գիտեք, դատախազությունը
գործում է բացառապես ԱՄՆ-դրությամբ եւ օրենքներով իրեն վերապահված լիազորությունների շրջանակում։ Դուք հիմա դատախազներին ապագայում դատվելու այդ հեռանկարից եք փորձում փրկել, սցենարներն եք փորձում վիժեցնել։ Տեսեք, ապագայի մասին խոսելուց կարծում եմ, որ յուրաքանչյուր պաշտոնատար անձ իրականում ապագայի մասին մտածելու, խորհելու ժամանակ գոնե օրվա մեջ մի քիչ պիտի գտնի, որովհետեւ ոչինչ չի կարող մոռացվել այս խախտումները, հա, ընդհանրապես։ Այնպես չի, որ ասենք, ես իմ հայտարարությունը կարող է գնահատվել, որ գիտեք, ինչ մենք ասենք, մենք չենք մոռանալու։ Չէ, սերունդները չեն մոռանալու։ Ես մի քանի օր առաջ պատմության դասագիրք էի կարդում 9-րդ դասարանի, որտեղ 2018 թվականի իրադարձություններն էին նաև նկարագրված, այսինքն մի 2 տարի հետո էլ երևի 9-րդ դասարանի դասագրքում կկարդանք այսօրվա իրադարձությունների մասին։ Սերունդները չեն մոռանալու։ Ինչա ցույց տվել պատմությունը, որ 37 թվի իրադարձությունները չեն մոռացվել, ընդհանրապես ոչինչ չի մոռացվում։ Ինչի մեջ է մեղադրվում նախագահ Սերժ Սարգսյանը, պարոն Մակինյան, եւ դուք այսօր ասացիք, որ քրեական գործի 82 թերթում որևէ նշում չկա Սերժ Սարգսյանի անձը բնութագրող տվյալների մասին։ Մեղադրող դատախազը ասաց, որ վարույթն իրականացնող մարմինը նշել է այն հանգամանքները, որոնք իրեն հայտնի են դարձել քրեական գործով։ Տպավորություն էր, որ դուք բարոյական հարցություն տեղափոխեցիք, հարցը, որ նշված չէ, թե ինչ ճանապար է անցել նախագահ Սերժ Սարգսյանը, ինչ կապ ունի իր անցած ճանապարհ այս քրեական գործի հետ, զուտ իրավական, եթե նայենք հարցին։ Ահա, զուտ իրավական։ Եվ նաև խնդրում եմ նկարագրեք կոնկրետ մեղադրանքը։ Տեսեք, դա մեղադրյալի անձը բնութագրելը մեղադրական եզրակացության մեջ, դա քննիչի օրենքով իր վրա դրված պարտականությունն է։ Ես ցիտեցի քրեական դատավորության օրենսգրքի 277-րդ հոդվածը, որտեղ սահմանում է, որ մեղադրական եզրակացության մեջ պետք է նշումներ լինեն մեղադրյալի բնութագրող հանգամանքների մասին։ Այլ այդտեղ չկա, գիտեք, ինչ նշում, որ դա պիտի կապված լինի գործի հետ։ Բնավ։ Դա դատախազի մեկնաբանությունն է, որի հետ ես համաձայն չեմ ու համոզված եմ, որ քնիչների, դատախազների եւ ընդհանրապես իրավաբանների մեծ մասը համաձայն լինել չեն կարող, քանի որ մեղադրելի ամբաստանյանի անձը պետք է բնութագրվի։ Դա շատ կարևոր հանգամանք է, ու դա պարտականություն է օրենքով դրված, ոչ թե իմ ցանկություններ, որ ես դատարանում վերկացած ինչի բնութագրված չի, հա, 82 թերթանոց մեղադրական եզրակացությունում ես, այլ քնիչի պարտականությունն է։ Այսինքն մեղադրական եզրակացությունը կազմել է օրենքի խախտմամբ։ Ուղիղ։ Իսկ այդ մեղադրական եզրակացությունը հաստատել է մեր հարգելի դատախազը, ով այսօր դատարանում է։ Ես համոզված եմ, որ չէր կարող չտեսնել այդ պարս չակերտավոր բաց թողումը։ Ուղղակի վարույթ իրականացնող մարմինը երևի չէր կարողացել, էլի, պարոն նախագահին, ասենք, բնութագրել, որովհետև երբ որ սկսում ենք պարոն նախագահին բնութագրել, երևի դրանից հետո շատ դժվար կլիներ մեղադրական եզրակացությունը ստորագրել։ Ես նշեցի, որ Հայաստանի Հանրապետության 24 տարի, հա, շարունակ անդմեջ պաշտպանության երաշխավոր հանդիսացած անձի մասին որևէ նշում չկա։ Ու դատախազը փորձեց 82 թերթը ցույց տալ հանրությանը, նաև, հա, հանրության համար մատուցել, թե ինչքան, ասենք, մեծածավալ է այս մեղադրական եզրակացությունը, դեռ ինչ բազմաթիվ ապացույցներ կան։ Դրա մասին էլ առաջ չեղավ դատական լիստի ընթացքում խոսելու, ես մի նախադասությամբ նշեմ, որ 45-րդ թերթից, եթե չեմ սխալվում, 45-րդ թերթից սկսվում են որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշումները, ուղղակի դրանք մեջբերվել։ Դրանք մեղադրանքի որոշումներն են, որոնք մեղադրական եզրակացության մեջ պետք է լինեն, քանի որ 5 անձ է մեղադրվում, 5 անձի վերաբերյալ, ասենք, եթե ընդունենք ամեն մեկի որոշումը 6 կամ 7 թերթ, նայած ինչ տրամաբանությամբ են դրանք դասավորված այդ A4 ֆորմատի թղթերում, մեղադրական եզրակացությունը, իսկ նախաբանն էլ որ հանենք, ապացույցներին բան չի մնում։ Հիմա ինչու՞ եմ մեղադրում նախագահ Սերժ Սարգսյանը։ Մենք այդ ռելիզը բոլորս կարդացել ենք, այդ մամուլի հաղորդագրությունը բոլորս կարդացել ենք, սցենարը հետևյալն է, որ մեղադրվում է իր լիազորությունները ստեցյան չարաշահելու, օգտագործելու, վատնում կատարելու, կազմակերպելու մեջ դիզվառելիքի սուբսիդավորման գործում։ Ուրեմն արտաքին կողմը դուք ներկայացրեցիք, մնացածի մասին մենք դատավորության որոշակի փուլերում նաև խոսենք,
այս պահին, այս մասով... Դուք եսօր Մաքսուրի մասով դիտարկումներ արեցիք այդ ու անդրդ, եթե կարել է խնդրում եմ բացեք։ Իհարկե, տեսեք, գործի առանցքը ինչն է։ Գործի առանցքը այն է, որ իբրև եղել են կազմակերպություններ, որոնք ներկայացրել են ավելի ցածր գին 17 միլիոն լիտրի մատակարման համար, շատ կարևոր բաներ եմ ես հիմա ուզում նշեմ, եղել են չափորոշիչներ, որոնք պետք է պահպանվեին անպայման, այսինքն մատակարումը իրականացվեր փետրվարից մինչև հունիսի 30-ը ընկած ժամանակահատվածում, եթե չեմ սխալվում, մինչև հուլիսի 1, հա, որ ավելի ճիշտ գրիտ լինեմ, այդ ժամանակահատվածում մատակարվեր 17 միլիոն լիտր վառելիք։ Այդ վառը, դիզելային վառելիքը պետք է մատակարվեր Հայաստանի Հանրապետության բոլոր համայնքներին, չափորոշիչներից մեկն, այսինքն յուրաքանչյուր համայնք պետք է մատակարար կազմակերպության մեքենան, պայմանավորված ինչ չափաբաժնով էր այդ պահանջարկը ի սկզբանե իջեցվել, հասցներ համայնքին։ Պատկերացրեցիք 17 միլիոն լիտր ժամանակահատված և Մաքսուրը ամենացածը դինն է առաջարկել։ Մաքսուր ընկերությունը առաջարկել է 420 դրամ։ Ես դատարանում մի, կարելի ասել, այս պահի դրությամբ, այսպես բնորոշում, ակնարկարեցի, դրա մասին մենք շատ ավելի երկար ենք խոսելու, ու մեր ապացույցները հակառակի մասին հիմնավորող կներկայացնենք, չնայած դա նաև քնիչի պարտականությունն է, օրենքով իրեն վրա դրված, որ արդարացնող ապացույցները հավաքի, քնիչը մենակ մեղադրող ապացույցներ չի հավաքում, օրենքով պարտավոր է նաև արդարացնող ապացույցներ էլ հավաքել, 17 հոդվացի կանոնն է։ Մենք ունենք նույն քրեական գործի մեջ են այդ տվյալները, փաստ է, որ 2013 թվականի դրությամբ Մաքսուր ընկերությունը 430 դրամով ֆլեշ ընկերությունից եւ բարձր 430 եւ բարձր 420 առաջարկել է սուբսիդավորման ժամանակ 430 եւ բարձր դրամով հարյուրավոր տոննաներ ձեռբերումներ է կատարել ֆլեշ եւ CPS ընկերություններից։ Հայաստանի Հանրապետությունից է ձեռբերումը կատարել։ Բայց դեպքում վերջին շուկայի 20 առաջարկել է սուբսիդավորման համար։ Այդ դեպքում ո՞նց է 420 առաջարկել սուբսիդավորման համար։ Այսինքն այս առաջարկը ինքնին իրատեսական չի։ Դեռ ավելին ասեմ, այս 420 դրամի մեջ պետքա ներառվեր նաև այդ առաքման արժեքը, հա, որ ասենք, չգիտեմ, ագարակից, եթե դա ենթադրաբար պետք է բերվեր Իրանի Իսլամական Հանրապետությունից, հասցվեր նոյեմբերյան, ես ինչքան կբարձրանար այդ ձիզ վառելիքի ինքնարժեքը։ Այն դեպքում, երբ որ նույն ժամանակահատվածում Մաքսուր ընկերությունը Հայաստանի Հանրապետությունում շատ դեպքերում դիզելային վառելիքը մյուս կողմից էլ վաճառում է 349 դրամով, ոնց կարանք նույն ժամանակահատվածում, հա, ձեռք է բերում 430-440 դրամով, վաճառում է 349-ով։ Այդպեսի տնտեսվարող պատկերացնում ենք մենք։ Այդ դեպքում ինչպես է վաճառում 340 դրամով։ Այդ հարցերը քնիչ։ Շան գլուխ, այսինքն որտեղ է այդ հարցերը քնիչը պիտի պարզեր։ Երբ որ մենք քնիչին ասում ենք, չի պարզեն։ Հարգելի քնիչ, ասում ենք, ստեղ շատ լուրջ հարցեր կա։ Դու պիտի նշանակես ֆինանսական, տնտեսագիտական, հաշվապահական փորձակնություն պարզելու համար մի շարք հանգամանքներ։ Առաջին ասում ենք, պարզի, հարգելիս էլի, թե այս կազմակերպությունը իրականում այս հնարավորությունները ուներ թե չուներ։ Իրականում ուներ տրանսպորտային միջոցներ, որ կարողանար լավ բերելուց հետո Հայաստան, մինչև տրանսպորտային միջոցներին անցնել, կներեք, պահելու տեղ ուներ, ուներ մեծ տարաներ այդ դիզվառելիքը պահեստավորելու, որ հետո առաքեին, ասում ենք, պարզի, այս գործով պարզված չի, ասում ենք, տրանսպորտային միջոցներ ուներ, պարզի, գործով պարզված չի, ու մենք պարզել ենք։ Ես հարցում եմ արել, հիմա բացահայտա։ Արտակարգ իրավիճակների նախարարին։ Ինչի արտակարգ իրավիճակների նախարարին, որովհետև այդ ձիզ վառելիք բենզին տեղափոխող մեքենաները հատուկ հաշվառման են անցնում նաև արտակարգ իրավիճակների նախարարությունը որպես հրավտանք օբյեկտներ։ Հարցում եմ արել, որ Մաքսուր ընկերությունը 2013 թվականի դրությամբ ուներ արդյոք հաշվառումներում տրանսպորտային միջոցներ, եթե այո, ապա խնդրում տեղեկություններ տվեք։ Ես պատասխանում եմ, որ չկա, զերո։
Չկա? Ոչ, զրո, միանշանակ։ Չկան, այդ կազմակերպության հաշվի կշռում տրանսպորտային միջոցներ չեն եղել։ Ընդհանրապես չեն եղել։ Քնիչ ասում են, գիտեք, մեկ է տվյալները մեզ ինչ գործով ունենք, մեզ նախաքնության փուլում է պատասխանում, ինչ գործով ունենք մեզ հերիք է։ Երբ որ մենք գործը կարդացինք արդեն նախաքնության ավարտից հետո, հասկացանք, որ ոչինչ չունենք։ Եվ շատ արագ կարող է ախր փլվել այս դեպքում գործը, պան Մակինյան, հիմա որ դուք նկարագրում եք, այսինքն շատ խելք և իրավաբան պետք չի լինել հասկանալու համար այս ամեն ինչը, շատ արագ կարող է փլվել այս գործը, և այսօր Վարսակ Բեգլարյան ասեց, սա երեք գործողությամբ կավարտվի այս ամենը։ Այս գործը փլվածը մենք հարց էինք, հարցեր ենք բազմաթիվ բարձրացրել, ասում ենք, մենք պարզակ ես կազմակերպությանը ինչ ինքնարժեքով ա ձեռք բերել, ընդհանրապես, եթե ձեռք ա բերել, ինչ իրացումներ ունի։ Ձեր բարձրաձայնած հարցերի մասով կան պատասխաններ։ Չկան այդ պատասխաններ։ Ինչի վրա են հիմնվել, դա եմ ուզում հասկանալ։ Մենք պարոն Սարգսյանի իրավունքների պաշտպանության ընթացքում որոշակի տեղեկություններ ձեռք ենք բերել։ Մեզ հետաքրքրող տեղեկությունները դատավորության որոշակի փուլերում դրանք կներկայացնենք դատարանին, հիմա ես այդ մասին չեմ խոսի, ես մի օրինակ բերեցի մենակ արտակարգ իրավիճակների նախարարությունից ստացված հարցման պատասխանի հետ, որ ընդհանրապես տրանսպորտային միջոցներ չկան։ Եվ որ մենք փորձում ենք տեղեկություններ հավաքել, քնիչը չի անում, մեզ մերժում, ասում է, չէ, ամեն ինչը կա, ասում, մենք էլ մտածում ենք, սենց կա, ամբողջ սենց փաթեթով տեղեկությունները հավաքել են, էլի մարդիկ, ու իրականում առարություն չկա, չնայած պարզվեց, որ այդպես չի, որ հարցումներ ենք անում պետական եկամուտների կոմիտե, ու հարցումը կատարում է, գիտեք, ինչ-որ թե առևտրային կազմակերպության ներկայությունը, փաստաբան ես հարցում եմ կատարում, ասում եմ, անձի իրավունքների օրինական շարի պաշտպանության նպատակով SSSS տեղեկություններն են պետք։ Մեզ հղումներ են անում ինչ-որ օրենքների վրա, որ տեղեկությունները չեն տրամադրում։ Քնիչին ենք դիմում, ասում ենք, հարգելիս, մեզ չեն տրամադրում, չնայած իրավունք չունեն չտրամադրելու, դու դիմի ստացի, այս տեղեկությունը շատ կարևոր է գործի լուծման համար, ասում ենք, կա, պարզումա չկա։ Պաստոն, այս պահին մենք ունենք հետևյալ իրավիճակը, որ երրորդ նախագահին և մյուսներին մեղադրում են, որ մաքսուրը առաջարկել է ամենացածը 420 դրամ, բայց նախքանա 13 թվականին 430 դրամով է գնել դիզվառելիքը, և հիմա մեղադրում են, թե ինչու չեն ընդունել մաքսուրի առաջարկությունը, այսինքն, ինչու պայմանակի ամբողջ մաքսուրի ամբողջ գործնեության մասին չէ 430-ը, եթե իրավական տեսանկյունից նայենք հարցին, եթե առաջարկել է 420, թող համաձայնվեն, ինչ խնդիր, ու իրավմամբ հետո կարելի է իրականում քրեական գործ հարուցել ու պատասխանատվության կանչել են պաշտոնյաներին, որոնք գիտակցել են, որ 420 դրամ գինը չի կարող իրատեսական լինել, և այդ պրոյեկտի ծրագրի իրականացումը տվել են մի կազմակերպության, որը իրականում չէր կարող այդ նշված գնով ծրագիրը իրականացնել։ Տեսեք, այս ծրագիրը ինքնանպատակ չի, ծրագիրը իրականացվել է գարանացանը ապահովելու համար, այսինքն, եթե դու ժամանակին պետությունը չէ որոշել օգնել գյուղացուն այժմ վառելիքի ձեռբերման, սուբսիդավորել ինչ-որ մի մասը, եթե ժամանակին այդ վառելիքը չի հասնում այդ գյուղացուն, տեղ չի հասնում, դաշտ չի հասնում, այդ վառելիքը պետք չի ընդհանրապես, այսինքն ծրագիրը տապալվում է ու մեծ վնասներ են առաջանում։ Հիմա եթե չբերենք օրինակը մաքսուրին, որ չկենտրոնանանք մի կազմակերպության վրա, շատ չնշենք, եթե կազմակերպությունը իրականում չէր կարող էս պրոյեկտ անել ու տային իրեն այդ պրոյեկտը, այդ դեպքում ովքեր որ որոշեին, որ տային այս ծրագիրը մաքսուրին իրականացման համար, իրենք այդ ժամանակ իրականում կկանգնեին քրեական պատասխանության ենթարկելու հարցի առաջ։ Հասկանալի է։ Դուք ասել եք, որ ՀԿՑ-ն իրավունք չուներ մեղադրյալ ներգրավել Սերժ Սարգսյանին, և մեղադրանք առաջադրվել է երրորդ նախագահին մեկ ցուցմունքի հիման վրա։ Ինչու իրավունք չուներ որպես մեղադրյալ ներգրավել Սերժ Սարգսյանին ՀԿՑ-ն, և հիշեցնեմ մեր ուստադտողին, որ կանչվել է որպես ՎԿ, հարցակնվել է որպես ՎԿ, անմիջապես հետո, 5 րոպե հետո մեղադրանքն է առաջադրվել, եթե ճիշտ գիտեմ։ Փաստացի ինչ եղավ դեկտեմբերի
4-ին. Դեկտեմբերի 4-ից առաջ արդեն իսկ պարոն Սարգսյանը ուներ Մեղադրյալի կարգավիճակ. Ինչի? Որովհետև որպես Մեղադրյալ ներգրավելու մասին որոշումը արդեն իսկ կայացված էր. Մենք ոնց հասկացանք, դա հիմա այդ մասին էլ ես ասեմ, երբ որ դեկտեմբերի 4-ին պարոն նախագահը կանչվեց հարցաքննության, դրանից անմիջապես հետո առերեսվեց և առերեսումը ավարտելուց ուղիղ 2 րոպե հետո սեղանի շրջվեցին որպես Մեղադրյալ ներգրավելու մասին արդեն իսկ գրված, տպված, ստորագրված որոշումներ որպես Մեղադրյալ ներգրավելու մասին. Այսինքն ինչ եղավ, ես պարոն Բեկլարյանի խոսքը շարունակեմ այս տաղավարում թատրոնի մասով, այդ թատրոնն էր երևի պետք ընթացակարգը պահելու առումով, որ պարոն նախագահը գար ուղակի այտենց այս փաստաթղթերին ծանոթանար, որովհետև արդեն իսկ կանխորոշված էր, որ պարոն նախագահը պետք է մեղադրվի, նշանակված էր Մեղադրյալ. Ես այդ օրվանից մինչև այսօր ասում եմ այս մասին ԶԼՄ-ներում, փաստացի մի գուցե նաև ես որոշակի առումով մեղադրում եմ, չէ՞, պաշտոնատար անձանց որոշակի իրավախախտում կատարելու մեջ. Ես չեմ լսել այնպիսի արձագանք, որ այդպես չի եղել, այլպես է եղել. Եթե այդպես չի, այսօր շատ զարգացած է տեխնիկան և կարելի է շատ արագ պարզել հասկանալ, շատ արագ։ Մի քայլել եմ առաջ ընկնում, թե այդ Մեղադրյալ ներգրավելու մասին որոշումը, այդ փաստաթուղթը, այդ Word document-ը, հա, երբ է ստեղծվել, չէ՞, երբ է ստեղծվել։ Կարելի է մի շատ պարզ գործողությամբ, ռուսերեն բարկա, չէ՞, свойства բացել ու հա նայել, երբ է ստեղծվել, որ համակարգչով է ստեղծվել, քանի անգամ է խմբագրվել, կարելի թե չէ, համոզված եմ կարելի է։ Երբ որ այդ օրը գա, հանրությունը կտեսնի, թե մենք ինչքան ճիշտ ենք ասում, ոչ թե ճիշտ ենք ասում, ինչքան ճիշտ ենք ասում։ Ինչու է այդ շտապողականությունը, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի դեպքում էլ է այդպես եղել, կանչվել է որպես ՎԿ, անմիջապես հետո մեղադրանքը առաջադրվեց, նկատում եմ, ինչու չպահպանել գոնե այդ ընթացակարգերը, ինչու։ Շտապ էր պետք, այլ բան չկա ասելու, շատ շտապ պետք էր։ Ես հեռու եմ այն մտքից, որ ՀԿՑ-ի քնիչները արհեստավարձ չեն, ես հեռու եմ այն մտքից, որ գլխավոր դատախազության դատախազները արհեստավարձ չեն, այլ հակառակը, ես համարում եմ, որ իրենք արհեստավարձ աշխատակիցներ են, շատ լավ հասկանում։ Բայց կարելի է, չէ՞, ձևական կողմը գոնե պահել։ Երևի շտապեցնում են։ Այս 2 տարվա ընթացքում մենք տեսնում ենք, մարդու կանչում են որպես ՎԿ, հետո որպես Մեղադրյալ դուրս են գալիս մարդը։ Շտապեցնում են, անհնար է լինում, ուղղակի քրեական դատավարությունը որոշակի հերթականություն է պահանջում, որը անհնար է լինում այդ պահանջը իրավական և պահանջը չերևացող իրար հետ համադրել, հա, ու ստացվում այն, ինչ որ ստացվում։ Դուք ասում եք, որ ՀԿՑ-ն իրավունք չուներ Մեղադրյալ ներգրավել Սերժ Սարգսյանին, ինչու։ Որովհետև երբ որ կարդում ենք պարոն նախագահին որպես Մեղադրյալ ներգրավելու որոշումը, շատ հիմնավոր մենք այս ռանգման են գալիս, որ պարոն նախագահը մեղադրվել է այնպիսի արարելու հանցանքի կատարման մեջ, որը բխել է իր պաշտոնական դիրքից, որտեղ ուղիղ նշած է պաշտոնական դիրքն օգտագործելով որպես Մեղադրյալ ներգրավելու մասին որոշման մեջ։ Իսկ այդ տրամաբանությամբ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը արգելում է նախագահ օգտվում է անձեռնմխելիությունից, արգելում է նախագահին անգամ պաշտոնավարումից հետո որպես Մեղադրյալ ներգրավել։ Սահմանադրական անձեռնմխելիության իրավունքն է իր խախտվել։ Շատ լավ, մեկ ցուցմունքի հիման վրա է մեղադրանք առաջադրվել, հայտնագործություն արած չեմ լինի, եթե ասեմ, որ մամուլում մեկ հրապարակում չի եղել, որ խոսքը Սերգո Կարապետյանի մասին է, գյուղատնտեսության նախկին նախարարի մասին է, այսօր իրեն իդեպ դատական նիստերի դալիչ ուղեկցեցին ամոթ վանկարկումներով, դուք ասել եք, որ մարդը, ում ցուցմունքի հիման վրա մեղադրանք է առաջադրվել երրորդ նախագահին, այդ ընթացքում եղել է քնչականում, երբ հարցաքնվելիս է եղել Սերժ Սարգսյանը։ Մենք ապացույցներ ունենք մենք, ես այդ փակագիծն եմ բացում արդեն, որ պարոն նախագահի հարցաքննության ընթացքում պարոն նախագահի դեմ ցուցմունք տվող անձը ներկայացել է հատուկ քնչական ծառայություն։ Կորոշենք, թե դատավարության որ փուլում այդ ապացույցը այո ներկայացնենք,
Իսկ այս պրակտիկան մեկ ցուցմունքի հիման վրա մարդուն մեղադրանք առաջադրել, այս ընթացքում մենք բազմաթիվ օրինակներ ենք կարծես տեսնում։ Իմ գործընկերը այդ մասին խոսեց, ասաց, որ անգամ 37 թվին 3 մատնիչներ էին գոնե լինում, որ կարելի լիներ մարդուն որ դատապարտել կամ մեղադրել, էլի, հիմա ոնց որ մենքն էլ հերիք պրակտիկայում, իսկ օրենքով ընդհանրապես անձի որպես մեղադրյալ ներգրավելու հիմքը բավարար ապացույցների համակցությունն է, տեսեք, նշում եմ ապացույցների եզակի, դրանք պետք է լինեն, դրանք պետք է լինեն հավաստի, դրանք պետք է լինեն վերաբերելի, դրանք պետք է լինեն թույլատրելի, դրան այս ամեն ինչի մասին կարելի շատ երկար խոսել, բայց առնվազն քանակական առումով պետք է լինեն հոգնակի։ Խոսքը Սերգո Կարապետյանի մասին է։ Ես չեմ ուզում անուններ տամ, դատավարությունը արդեն մեկնարկել է, հարությունը կտեսնի, ով ինձ ցուցմունք ա տվել, ում դեմ ա տվել։ Եվ առերեսում ասում են շատ կարճ է տևել մեղադրանք, ում ցուցմունքի հիման վրա մեղադրանք է առաջադրվել և երրորդ նախագահի։ Ճիշտ ասած, ժամանակի առումով դժվարանում նշել ինչքան է տևել։ Դրվագներ կարող եք նկարագրել։ Դրվագ հետևյալը կարող եմ ասել, որ առերեսվողը պարոն նախագահի հետ այնպիսի հոգեբանական ծանր վիճակում էր, ես հիմա դուք ասեցիք, ես նորից հիշեցի այդ իրավիճակը, որ համոզված եմ, որ որևէ մարդ չէր ցանկանա անգամ տեսնել, ոչ թե տեղում լինել, այլ տեսնելը, դիմացինի ծանր հոգեկան այդ ապրումները։ Պարոն նախագահի մոտ խղճարություն առաջացավ այդ վիճակը տեսնելուց, այդ մասին ես ասել եմ։ Դուք կասկածներ ունեք, որ հնարավոր է ճնշումներ են գործադրվել այդ անձի վրա։ Այդ մասին ես պահին դեռ չեմ ցանկանա խոսել, որովհետև այդ մասին էլ ենք խոսել։ Իսկ ակնարկել։ Ակնարկեցի։ Պարոն Ակինյան, դուք այսօր ասացիք, որ չկա այդ ցուցմունքը, ինչ է նշանակում չկա այդ ցուցմունքը։ Ցուցմունքը թղթային առումով ֆիզիկապես գործի մեջ կարված լինելը դեռ չի նշանակում, որ այդ ցուցմունքը ուժ ունի, իրավաբանական ուժ ունի, մեղադրող ուժ ունի, ես դա նկատի ունեի։ Թղթային առումով ցուցմունքը կարված է քրեական գործի մեջ, բայց նա իրավունակ չի այդ ցուցմունքը, ինքը իրավական առումով ինքը փչացած ցուցմունք է, ինքը չի կարող արժանահավատ հավաստի լինել, որ մեղադրող ապացույց դառնա դատավարության հաջորդ փուլերում, մենք արդեն ցույց կտանք, թե ինչի չի կարող լինել, բայց որ չի կարող լինել, ես այլ կարծիք չեմ կարողում ունենալ։ Դուք նաև ասել եք, որ իրարամերժ հակասական անտրամաբանական է եղել այդ ցուցմունքը, այո՞։ Այո։ Այսինքն ինչ որ պահի հնարավոր է նաև սրա արդյունքում գործը ամբողջությամբ փուկը, հա, այս որ ասում եք, այս ցուցմունքը չկա։ Նաև, իհարկե, նաև հնարավոր է։ Մենք այսքան թույլ գործի մասին ենք փորձում, 30 րոպե խոսելու, մենք իրադարձությունների մասին ենք խոսում, որտեղ այն քրեական գործ լինելու այն պատկերացումները, որոնք ես ունեմ գործի մասին, այս գործը իմ պատկերացրած քրեական գործերի հետ ընդհանրապես աղերս չունի մոտ գալու։ Եվ վերջում նախագահ Սերսարքսյանը հույս հայտնեց, որ Հայաստանում կան դատավորներ, ում համար արդարադատությունը վեր է ամեն ինչից, հետաքրքիր է, որ խոսեց Արցախի մասին, ասաց, որ Լեռնային Ղարաբաղի անկախությունն է վեր ամեն ինչից և որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Դուք կարող եք փոխանցել մեզ ակնարկները երրորդ նախագահի նիստից հետո ինչ էր խոսում և առհասարակ ինչով էր պայմանավորված, որ Արցախի մասին խոսեց, ինչ էր ակնարկում, ինչ էր փորձում հասկացնել։ Ասեք, պարոն նախագահի բոլոր հայտարարությունները այնքան խոր արմատներ ունեն, որ ես մեկնաբանեմ պարոն նախագահի խոսքը այդ մասով, չեմ կարծում, որ ճիշտ լինի, բայց համոզված եմ, որ պարոն նախագահը ի որոշակի փուլում նաև այդ մասով փակացերը կբացի, թե ինչի նկատի ուներ։ Այսինքն իր գործը կապ ունի Արցախի հարցի հետ, ինչ-ի զարգացումների հետ, ակնարկը դա է։ Ես համոզված եմ, որ դուք առիթ կունենաք պարոն նախագահին այդ հարցը ուղղելու, կամ եթե առիթ էլ չունենաք, ինքը անպայման այդ մասին ավելի բաց կխոսի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Այսօր իմ հյուրը երրորդ նախագահ Սերգ Սարգսյանի պաշտպան Ամրամ Մակինյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։